Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ինչպես Սփյուռքը կարող է մասնակցել Հայաստանի անվտանգային միջավայրի զարգացմանը, որն է այս համատեքստում Սփյուռքի գլխավոր դերն ու անելիքները։ Այս եւ այլ հարցերի շուրջ կզրուցեմ Միացյալ Նահանգների Նևադայի համալսարանի քաղաքագիտության պրոֆեսոր Ներսես Կոպալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Կոպալյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ բարի գալուստ Հայաստան։ Դուք այստեղ եք եկել համաշխարհային հայկական գագաթնաժողովին մասնակցելու համար, ինչպես կգնահատեք ընդհանուր գագաթնաժողովի աշխատանքները։ Շատ դրական ձևի, ահագին կազմակերպչական աշխատանքեր գնացել, գագաթնաժողովը մոտավորապես 600-ից ավել Սփյուռքից ակադեմիկներ, գիտնականներ, մասնագետներ մասնակցեցին և քննարկվեց տարբեր տեսակի խնդիրներ, անվտանգության հետ կապված, կրթության հետ, ներդրման հետ, տնտեսական խնդիրների հետ կապված և առողջապահական զարգացման բարեփոխումների հետ կապված, ահագին շատ կարևոր թեմաներ քննարկվեցինք և գագաթնաժողովը, ինչ հասկանում եմ, կազմակերպված էր այս անգամ որպեսզի նմանվի ակադեմիկ սիմպոզիումի, որ էքսպերտները մասնակիցները ներկայացել են և քննարկել են կարևոր հարցեր, որ կարողանա Սփյուռքը օգտակար լինի Հայաստանին։ Այդ կողմից անցածի ժողովներից շատ է տարբերվել, որտեղ սա ավելի հիմնված էր այն մարդկային կապիտալը, որ կարող ենք բերենք Հայաստան և դա ոնց կարող ենք, որ զարգացնենք բոլոր այն ոլորտները, որտեղ պահանջ կա։ Այսինքն սա միայն այդպես հավաքվել և զրուցելու նման չէր, այլ նաև որոշակի անելիքներ նշмарվեցին, հա, ընդհանուր գլոբալ պատկերացում են կազմեցին։ Միանշանակ և այս սիմպոզիումից այն կարևոր միտքերը, առաջարկումները, որ ներկայացվել է, դա ինտեգրվելու է Հայաստան-Սփյուռք ռազմավարության ծրագրի մեջ, դոկումենտի մեջ, որը կառավարությունը ընդունելի է, երբ որ այդ բանը ռազմավարությունը վերջացնենք։ Պարոն Կոպալյան, ինչպես Սփյուռքը կարող է մասնակցել Հայաստանի անվտանգային միջավայրի զարգացմանը, ձևավորմանը։ Այդտեղ 2-3 տարբեր ձևեր կան։ Առաջինը պատկանում է գիտության հետ կապված, համարվում ենք ռազմական գիտության հետ։ Մենք Հայաստանում այդ պակասությունը շատ զգում ենք, երկար ժամանակ ռազմագիտությունը հիմնված էր ուրիշ երկրների հետ կապված ու հասկացանք, որ դա չի բերել այն արդյունքը, որը մեր պետք էր, հակառակը ուրիշ խնդիրներ առաջացել։ Ունենք Սփյուռքում ահագին բարձր մակարդակի ռազմագետներ, որ իրենք կարող են շատ օգտակար լինեն Հայաստանին, կլինի ռազմական բարեփոխումների հետ կապված, կլինի ռազմական արդյունաբերության հետ կապված եւ այլն։ Առաջին մի ձևը դա է, գիտության հետ կապված։ Երկրորդը Սփյուռքի ներուժը, որ օգնի Հայաստանին զարգացնի մեր երկրի հիբրիդային կարողությունները։ Նայեք, Հայաստանը պայքարում է Ադրբեջանի հետ ոչ թե միայն տարաշրջանում, այլ աշխարհով մեկ, որովհետև այդ ինֆորմացիայի կիբեր պատերազմը, որ գնում է, Ադրբեջանը ունի ահագին ռեսուրսներ, իրանք օգտագործում են իրանք ռեսուրսները, կլինի ասենք այդ կոչված քավիար դիպլոմասին, իրանք ամուր կապերը, որ տարիների մեջ իրանք ստեղծել են տարբեր երկրների պետական կառույցների հետ կամ տարբեր երկրի Աշխարհային ժողովի, ասենք, անդամների հետ եւ այլն, եւ մենք բնականաբար չենք կարողացել մրցենք իրանց հետ այն մակարդակի, որը որ պետք է։ Դա գալիս է Սփյուռքի փափուկ ուժ լինելու դերը։ Փափուկ ուժից է բացի, Սփյուռքը պետք է օգտագործի իրար փափուկ ուժը ավելի ակտիվ ձևի եւ այդ փափուկ ուժը պետք է համապատասխանի Հայաստանի ռազմավարության հետ։ Ինչին եմ նկատի ունենում, եթե այսինքն երբ որ մի հատ խնդիր է լինում Ադրբեջանը, որ ունենում է կամ միջազգային, ասենք, ճգնաժամտ է լինում կապված Ադրբեջանի հետ, իրանց բոլոր դեսպանատունները, կապերը, PR-ը, ընկերությունների հետ բնակ իրանք գործեցում են, շատ կազմակերպված, հարցակվում են, իրանք հարցերը լուծվում են։ Իրանք ունեն լավ մշակած հիբրիդային դոկտրին։ Հայաստանը չունի դա, պրոցեսանոր ենք դա մշակում եւ որստեղ ռեսուրսի անհավասարություն կա, Սփյուռքը կարող է շատ մեծ դեր տանի, որ օգնի Հայաստանի հիբրիդային կարողությունները նամանավանդ նորից այդ նկատի ունեմ ինֆորմացիայի պատերազմ, որ միջազգային մասշտաբով ունեն մենք Ադրբեջանի հետ եւ բնականաբար անհանուն ժամանակ բանը ֆինանսական առումով։ Այսինքն դեռ տարբեր նուրբ նուանսներ կան, բայց ամենակարևորը միայն փափուկ ուժը չի, այլ այդ փափուկ ուժը ոնց ենք օգտագործում երկրի կառավարության հետ, ծրագրիների հետ, որ ճիշտ ձևի օգտագործենք, որտեղ երկար ժամանակ, այո, Սփյուռքը ունեցել է բավական փափուկ ուժ, բայց եթե այդ փափուկ ուժը չի օգտագործվում mi նպատակով կամ չկա մի դոկտրին, որ ուղղություն է տալի ոնց օգտագործվի փափուկուժը, որ նպատակին որ պետք է հասնի, չի հասնում։ Եվ երրորդին ինչ որ պատկանում է երկրի անվտանգությանը ոնց սպյուրքը կարող է օգնի, դա դիվանագիտական ճնշումն է, այսինքն ոչ պաշտոնական դիվանագիտություն, բայց կան ահագին հզոր եւ կարացող հայեր համայնքում, կլինեն կազմակերպություններ, դասական սպյուրքի կազմակերպություններ, բայց կան ահագին անձեր, որ ունեն այդ կարողությունը, ռեսուրսը, որ յուրաքանչյուր մայրաքաղաքներում իրենք կարող են իրենց ազդեցությունը օգտագործեն, որ Հայաստանի դիվանագիտությունը ավելի զարգացնեն կամ ամրացնեն։ Բայց խնդիրը հետևյալն է, ինչ է որ արվի, պետք է գործեցեն իրար հետ։ Եթե ճիշտ սինխրոնիզացիա չի լինում ծրագիրների մոտեցումների հետ, բնականաբար այնտեղ process-ը ավելի դանդաղանում է։ Այսինքն եթե կարողանա երեք ձևի սպյուրքը գործեցի Հայաստանի հետ, վստահ ենք ահագին արդյունք կտենանք, ինչ որ պատկանում է անվտանգության հետ կապված։ Հիմա Հայաստանի և Սփյուռքի միջև անջեր պետք է։ Ինչ նկատի ունեք, երբ ասում եք Սփյուռք։ Սփյուռքը աբստրակտ կոնցեպտ է։ Սփյուռքում կա տարբեր կազմակերպություններ, կային համայնքներ, կան ասենք քաղաքական կազմակերպություններ, կուսակցություններ եւ այլն։ Այդ անջատումը շատ դժվար է քննարկել ու ասել կա եթե կա կամ չկա։ Կան բնականաբար, պետք է սա ազնիվ քննարկենք, դասական կառույցներ Սփյուռքում, որ իրանք թափ շեղափոխությունից հետո որոշեցին, որ ժողովրդավարության կողմը չեն եւ չեն գործեցնելու Հայաստանի հետ այն ձևի, որը պետք է։ Դա հասկանալի է իրանց տեսանկյունից, դա իրանց որոշումն է, իրանք ունեն իրանց ինստիտուցիոնալ շահերը եւ եթե իրանք հասկանում են, որ այն շահերը երբ որ հակասում է Հայաստանի Հանրապետության շահերի հետ, իրանք շարունակում են աշխատել ոնց որ դրանք աշխատում են։ Դա չի կոչվում, որ Սփյուռք եւ Հայաստան անջատում կա, որովհետեւ եթե ասենք նայենք յուրաքանչյուր անձը սփյուռքահայը եւ այդ անձի հարաբերությունը Հայաստանի հետ, կարող ենք ասենք, որ դա նորից առողջ է։ Եթե շատ մինիմալ, հասարակ, ստանդարտ օրինակով քննարկենք, տուրիզմը կարող ենք նայենք։ Այսինքն, եթե Սփյուռք Հայաստան անջատում լիներ, տուրիզմը կնվազեր, չկշրջառնակի, ներդրումները կքչանային, բնականաբար հակառակ ուղղությամբ ենք գնում։ Այսինքն, առողջ մետրիկներ, չափանիշներ չկան, ըստ հետազոտական ստանդարտերով կարողանանք ասենք, անջատվածը կա, բայց անջատված չի։ Բայց երբ որ շատ ժամանակական ասվում է խնդիրներ ու հիմնված դրա վրա մարդիկ նենց հատապավորում, որ անջատում կա, դա ճիշտ չի, որովհետև այն դասական նորից եմ ասում ինստիտուցիաները, կառույցները, որ կան Սփյուռքում, դա երևի այդ կառույցները ներկայացնում են շատ չինչին տոկոսը Սփյուռքի։ Մեծամասնությունը կապնված չեն այդ քաղաքական խնդիրների հետ կամ այդ կոնֆլիկտների հետ, այդ անջատման թեման իրանց չի պատկանում։ Բայց նրանց ձայնը բարձր է թե ոչ, այսինքն աղմուկը, հա, որ նրանք իրականացնում։ Աղմուկը բարձր է բնականաբար, որովհետև երկար ժամանակ 2-3 կազմակերպություն կոպտասած մոնոպոլիա են ունեցել Սփյուռքում, որտեղ իրանք ունեն այն կառույցները, որ իրանց ցույլ է տալի այդ բարձր ձայնը ունենան, բայց դա չի կոչվում, որ մի քանի կազմակերպություն Սփյուռքն է կամ Սփյուռքին է ներկայացնում։ Եվ այս գագաթնաժողովը ցույց տվեց, այսինքն կազմակերպություններ կան, որ նախընտրեցին իրանք բոյկոտ անեն, դա իրանց որոշումն է, բայց երբ որ կարացավ 600-ից ավել այն մակարդակի մասնագետներ, գիտնականներ, ակադեմիկներ կան Հայաստան, դա փաստ չի, որ անջատում չկա։ Արդյոք պաշտոնական Երևանը պետք է ստանձնի Սփյուռքում քաղաքականություն վարելու դերը։ Նայած դա որ տեսանկյունից ենք նայում, պաշտոնական Երևանը զբաղվում է հանրապետության շահերով եւ եթե այնտեղ պահեր կա, որ դա բխում է եւ դրական արդյունք կբերի երկրի շահերին, այն ժամանակ նախընտրելի է, որովհետեւ հասկանում ենք, որ եթե պաշտոնական Երևանը դեր կարողանա տանի Սփյուռքի կլինի կուսակցությունների հետ կապված, կլինի կազմակերպությունների հետ կապված եւ աշխատանք տանեն դեպի երկրի շահերի համար, դա հասկանալի է, բայց պաշտոնական Երևանը ոչ ռեսուրս ունի, ոչ ժամ ունի, որ խառնվի, այսինքն կոպիտասա Սփյուռքի կուսակցությունների կամ կառույցների ներքին խնդիրների հետ։ Սա, այսինքն ոչ թե պաշտոնական Երևանը ուզում է իշխի կամ ուղղություն տա այն կազմակերպություններին, բայց առաջարկումը հետևյալն է, եթե պետք է գործեցնենք իրար հետ, պետք է գործեցնենք իրար հետ, բայց երբ որ մի կազմակերպություն չի ուզում գործեցի կառավարության հետ, դա չի կոչվում, որ կառավարությունը իրենց ուզում է իշխի կամ ուղղություն տա, այսինքն պետքա շահերը համապատասխանեն, եթե այնտեղ հակասություն կա, դա բնականաբար չի լինի, բայց դա չի կոչվում, որ պաշտոնական Երևան ուզում է իշխի կամ ազդի սպյուրքի տարբեր կառույցների Դուք ասում եք, որ 2020 թվականի պատերազմից և սեպտեմբերի 13-ի դեպքերից հետո Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը, որ 30 տարի կար, փլուզվել է։ Ինչպես կարող են կառուցել այն, եթե իսկապես փլուզվել է։ Դա շատ-շատ բարդ խնդիր է և այլ ընտրանք չկա, այսինքն Հայաստանը պետք է նորից կառուցի իր անվտանգության ճարտարապետությունը։ Դա ոնց ենք անելու։ Ունենք ներկապահին շատ բարձր մակարդակի ուժային անհավասարությունը Ադրբեջանի հետ, ունենք ոնց որ ասեցիք մի կառույց, անվտանգության կառույց, որ հիմնված է Ռուսաստանի վրա, որը փլուզվեց և Հայաստանը ներկապահին պետք է տարբեր ճանապարհներ գտնի, որ ապահովի իր անվտանգությունը, բայց նույն ժամանակ չընկնի այն նույն թակարդի մեջ, որը 30 տարի ունեցել ենք։ Դա կախվածության թակարդն է։ Այսինքն հետազոտությունը ցույց է տալի, որ այն երկրների ճարտարապետությունը, որ հիմնված է կախվածային կառույցների վրա, դա ապագայում բերում է ավելի անվտանգություն, քան թե ապահովություն, այսինքն ավելի անապահովություն, քան թե այո, այսինքն սա խնդիր է։ Դրա համար ոնց կարող ենք կառուցենք Հայաստանի նոր ճարտարապետությունը անվտանգության հետ կապված։ Առաջինը հիբրիդային կարողությունները շատ-շատ կարևոր են։ Նայեք, շատ ժամանակ խոսակցություն է գնում, որ Ադրբեջանը այս կարողությունն է, այն կարողությունն է, բայց եթե նայենք Ադրբեջանի ռազմավարությունը 90% հիբրիդական կարողությունների վրա է հիմնված։ Այնուհետև 10%-ն է, ասենք, չոր ուժ օգտագործում, որ կարողանա իր նպատակներին հասնի, բայց մոտարապես 25-26 տարվա մեջ ունեցել ենք քառօրյա պատերազմ և ունեցել ենք 44 օրվա պատերազմ։ Մնացած բոլոր այն ժամանակներում եղել է հիբրիդային պատերազմ, երբ որ Ադրբեջանը ցույց է տվել իր հիբրիդային կարողությունները առավել են եղել, դրա համար հասել են այս նպատակին։ Ուրեմն մի կոմպոնենտը մեր ճարտարապետության պետք է լինի հիբրիդային կարողությունները զարգացնելը։ Երկրորդը պետք է հասկանանք, որ ինչ ուղղությունով է գնում Հայաստանը։ Սա նկատի ունեմ ռազմավարությունով և ռազմական դոկտրինով։ Հետազոտությունը ցույց է տալի, որ փոքր երկիրները, որ չեն ուզում կախվածություն ունենան, կոնցեպտ կա կոչվում է ռազմական ոզնի։ Այսինքն Հայաստանը պետք է դառնա ռազմական ոզնի։ Ինչ է դա նշանակում։ Դա ինչ է նշանակում։ Ոզնին օրինակ, որպես սա շատ հասարակ օրինակ է, ոզնի վրա օրինակ կլինի արջը, կլինի առյուծը, խուսափում է հարձակվի, ինչի համար, ոչ թե որ ոզնին իրան ցզոր է, բայց կորուստը այնքան վնաս, այնքան շատ կլինի, որ ձեռատուճի ռիսկը բարձր է ոզնի վրա հարձակվելը։ Եվ արդյունքը լինելու է շատ-շատ նվազ համեմատած կորուստին։ Սա է կոնցեպտը։ Այսինքն Հայաստանը պետք է այնքան հզորանա իր պաշտպանության կարողությունները, որ Ադրբեջանը խուսափի հարձակվելուց։ Ոզնին հարձակվող կենդանի չի, պաշտպանվող կենդանի է, բայց իր պաշտպանության կարողությունը այնքան հզոր է, որ ավելի հզոր կենդանիները խուսափում են։ Սա է կոնցեպտը, որ Հայաստանը պետք է դառնա ռազմական ոզնի։ Մոտարապես այս մոդելներ կան աշխարհում մեկ, բայց Հայաստանի մոդելը պետք է մի քիչ յուրահատուկ լինի, որտեղ մեր տարածաշրջանը եւ մեր իրավիճակը տարբեր է։ Այսինքն, եթե գնում ենք հիբրիդային կարողությունները զարգացնելով, դառնում ենք ռազմական ոզնի եւ ավելի զարգացնում ենք մեր դիվանագիտական կարողությունները, այդ պահին կարող ենք նոր անվտանգության ճարտարապետություն կառուցենք, որ մեզ թույլ տա այդ ճահիճի մեջ, որ երկար ժամանակ ընկած ենք եղել, այդ կախվածության կառույցից դուրս գանք։ Խոսակցություն է գնում, եթե ասենք չլինի այս երկիրը Հայաստանի, ասենք անվտանգությունը ապահովումա, կարող է լինի X երկիրը կամ Ֆրանսիան, կամ Իրանը, Պարսկաստանը, կամ դա ոչ ճիշտ մոտեցում է, այդ տրամաբանությունը լուրջ թերություն ունի, որտեղ կախվածությունը նորից ժամանակի հարց է։ Բերելի է, այսինքն չի լուծելու քո անվտանգության խնդիրները։ Դրա համար շատ կարևոր է կախվածության թակարդից դուրս գանք։ Դրա համար է նոր ճարտարապետություն պետք։ Տեսեք, դուք նաև խոսել եք զսպման կարողություններ ունենալու մասին, արդյոք դա այդ նույն է տարածաշրջանում ոզնի լինելու մասին է խոսքը։ Այո, կոնսեպտներ շատ մոտիկ են, զսպողության ասենք այդ բանը, կոնսեպտը շատ երկար ժամանակ կար։ Այդ կոնսեպտը ավելի զարգացավ Սառը պատերազմի ժամանակ, երբ որ աշխարհի հզորությունները ունեցան ատոմային զենքերի կարողություն։ Այսինքն դու ինձ վրա չես կարող հարցակվես, որովհետև ես ասման կարողությունն եմ։ Եթե դու հարցակվես, քո կորուստը այնքան շատ կլինի, որ քո համար դուրեկա, այսինքն ձեր չի տա, չէ՞, ռիսկը շատ բարձր է։ Ուրեմն դու պետք է ունես այն կարողությունը, որ քո թշնամի խուսափի հարցակվելուց։ Քո կարողությունը զսպում է թշնամուն հարցակվելուց ագրեսիայից։ Սա է զսպման դարբնը, շատ հասարակ ձևով ներկայացնում եմ։ Եվ այո, երբ որ դառնաս ռազմական ոզնի, դու ունես զսպողության կարողություն։ Երբ որ ունես դու հիբրիդային կարողություններ, որ կարող ես մրցես թշնամու դեմ, դու ունես մի մակարդակով, այս տարբեր մակարդակով զսպողության կարողություն եւ դիվանագիտական աշխարհում։ Այսինքն ներկա պահին ահագի խոսացումներ է գնում, որ ինչու Ադրբեջանը նորից չի հարցակվում։ Այո, որտեղ նա կարողություն ունի, ուժային նորից անհավասարություն կա։ Բնականաբար միջազգային համայնքից ճնշում է գնում Ադրբեջանի վրա։ Դա զսպման մի ձև է, բայց դա ժամանակավոր լուծում է։ Այսինքն, բայց եթե երեք կոմպոնենտները, որ հստակ ձևի կազմակերպվի ու լինի երկրի ճարտարապետության մեջ, անվտանգության ճարտարապետության մեջ, դա ուրիշ արդյունք կբերի։ Զսպման դոկտրինը դրան է պատկանում։ Տեսեք, դուք պարզ է, որ հետևում եք ընդհանուր թե ինչ է կատարում տարածաշրջանում, ամեն շաբաթ Հայաստան են գալիս տարբեր երկրներից բարձրաստիճան պաշտոնյաներ եւ կարելի ասել արևմուտք եւ Ռուսաստան մրցակցությունը ինչ որ չափով հենց մեր տարածաշրջանում սկսվում է սրվել։ Պարոն Կոպալյան, ինչպես չընկնել գերտերությունների ոտքի տակ եւ ինչպես նորից չդառնալ անվտանգային առումով կախյալ պետություն։ Նայեք, հարաբերություն ստեղծելը, հարաբերություն ամրացնելը եւ կախվածությունը երկու տարբեր բաներ են։ Այսինքն, երբ որ Հայաստանը յուրաքանչյուր այդ հարաբերությունները ստեղծում, բանակցություններ են անում, պայմանագիրներ են քննում եւ այլն բանման, այդ դրանք պետք է հիմնված լինեն հավասարակշռված շահերին։ Երբ որ շահերը հավասար են, դա բնականաբար հարաբերության կոնտեքստը ու կառույցը տարբեր անում, քանզի երբ որ շահերը հավասար չեն ու կախվածություն կա այդ հարաբերությունների մեջ։ Ինչին են գալի Հայաստան-Ռուսաստան հարաբերություն, Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերություն, Հայաստան-Ֆրանսիա, Հայաստան-Եվրոպա։ Դա չի կոչվում, որ հարաբերության, ասենք, մակարդակը նենց պետք է լինի, որ մեկի հաշվին մյուսի հետ մոտիկանան կամ մյուսի հաշվին մյուսի։ Դա ոչ ճիշտ մոտեցում է։ Կարող է, ասենք, մյուս երկիները այդ տեսանկյունից նայենք, բայց Հայաստանը համառարջնա պետք է զբաղվի իր շահերով։ Դրա այդ, ասենք, այդ մտածելակերպով, այդ մոտեցումով ինչ է խնդիրը։ Եթե ուզում են, օրինակ, օպիտորնակով Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները մրցեն Հայաստանում, դա իրանք մրցում են իրար հետ։ Մենք չպետք է ընկնենք այդ մրցման հետ։ Մենք պետք է զբաղվենք ավելի մեր շահերով։ Եթե Ֆրանսիան ու Ռուսաստանը կամ Եվրոպան ուզում են մրցեն Հարավային Կովկասում տարածաշրջանում, թույլ իրենք մրցեն։ Բայց մենք պետք է այդ պահին օգտվենք, տեսնենք մեր շահերը որնա։ Այսինքն մենք երբեք այդ մրցույթի մեջ չենք կարող մասնակցել, որտեղ մենք չունենք այն հզորությունը, այն կարողությունը, բայց կարող ենք այդ պահը ճիշտ վարենք, որ Հայաստանի շահերը պահպանվի կամ զարգանա։ Սա է խնդիրը։ Արդյոք խաղաղության համաձայնագիրը կարող է բերել խաղաղություն։ Դա շատ խորը հարց է, այսինքն մարդիկ, որ խաղաղություն բառը լսում են, հասկանում են, որ խաղաղություն է վերջ, բայց ի՞նչ նկատի ունենք խաղաղության։ Խաղաղությունը ունի տարբեր կոնտեքստներ, տարբեր տեսակի խաղաղություններ կան։ Եթե նկատի ունենք խաղաղություն, այսինքն լայն ամասշտաբ պատերազմ չի լինելու, եթե դա խաղաղություն է, ուրիշ ձև կարող ենք դա քննարկենք, բայց եթե չենք ունենալու լայն պատերազմ, բայց ունենալու ենք շարունակ հիբրիդային պատերազմ, դա խաղաղություն է, թե խաղաղություն չէ։ Այսինքն սա առողջ ձևի պետք է քննարկենք։ Հիմա սառը պատերազմ է իրականում։ Հիմա ունեցել ենք երկուսը։ Ունեցել ենք կոպիտասան տաք պատերազմ, հետո հիմա ներկապային ունենք սառը պատերազմ, սառը պատերազմը մեկ-մեկ տաքանում է, երբ որ Ադրբեջանը հարձակվում է, նույն ժամանակին օգտագործում է հիբրիդային մեթոդներ, որ իրավիճակը շարունակվի։ Մենք չենք կարող ասենք Հայաստանը ներկապային խաղաղ վիճակի մեջ է։ Դրա համար երբ որ խաղաղությունից ենք խոսում, պետք է հասկանանք ճիշտ գնահատենք ինչ նկատի ունենք։ Յուրաքանչյուր ու պարզ չի ներկապային, բայց յուրաքանչյուր պայմանագիր, խաղաղության պայմանագիր, որ կնքվի, կարևոր չի երբ ոնց ինչ, դա չի կոչվում մենք ունենալու ենք խաղաղություն, աբսոլյուտ որպեսի աբսոլյուտ կոնցեպտ։ Այսինքն կունենանք այն տեսակի խաղաղությունը, որ կարող է լայն պատերազմ չլինի, Բայց սառը պատերազմը հիբրիդ հիբրիդային կոմպոնենտը երբեք չի գնալու, դա միշտ մնալու է, որովհետև մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը երբեք չի կարող ունենա խաղաղություն այն մակարդակի Հայաստանի հետ, որը մենք նախատեսել ենք կամ մենք ուզում ենք կամ միջազգային համայնքն ուզում է։ Դրա համար երբ որ մենք խոսում ենք խաղաղություն, նույն ժամանակ մենք պետք է պատրաստվենք հիբրիդային կոնֆլիկտի, որտեղ դա շարունակ է լինելու։ Այսինքն այս խաղաղությունը ճիշտ ներկայացնեմ, արհեստական կոմպոնենտներ է ունենալու, պետք է սա ազնիվ ձևի ընդունենք, բայց նույն ժամանակ դա նորից ավելի լավ ենք հաստե չունենանք ոչի բան, բայց նորից պետք է գիտակցենք, որ ինչ ենք հասկանում խաղաղությունով և պետք է գիտակցենք, որ սառը պատերազմը Ադրբեջանի հետ շարունակվելու է։ Ինչ է կատարվում Արցախի շուրջ։ Դուք խոսում եք, որ ուժային անհավասարության պատճառով նաև այդ պատերազմը սկսվեց, հիմա շրջանառվում է այն թեզը, որ Արցախը կարող է եւ պետք է ինքնուրույն բանակցի Ադրբեջանի հետ։ Արդյոք կարող է։ Դա շատ նախընտրելի կլինի, միայն Հայաստանի Հանրապետության համար չէ, բայց ասենք բոլոր հայ Արցախի հայության համար, Ստեփանակերտի համար, որովհետև եթե մենք կարողանանք այն պահը ստեղծենք, որ Բաքուն ունենա բանակցություններ Ստեփանակերտի հետ, ահագին խնդիրներ կլուծի։ Այսինքն դա կնշանակի, որ Բաքուն ճանաչում է Ստեփանակերտին, դրա համար նստում են բանակցությունների։ Մենք ունենք սա մինչև Քոչարյանի ժամանակ, երբ որ իր կառավարությունը Արցախին հանեց բանակցություններից ու ասաց Հայաստանն է պատասխանատուն կրելու։ Եվ դա պատմությունը ցույց տվեց, որ Ադրբեջանի նախընտրած մոտեցումն էր եւ ինչ բախ ունեցանք, որ Արցախը դեր չի տանում այս պրոցեսին։ Եվ դա շատ-շատ բացասական արդյունքների բերեց։ Բայց հիմա ներկա պահին, եթե Բաքուն ասում է ես չեմ ճանաչում Արցախ, տես կոնցեպտ չկա, ասում ես ում հետ պետք է նստեմ խոսամ, որովհետև 20 տարուց ավելի Բաքուն դրան սովորեց։ Ու սա շատ լուրջ խնդիր է։ Ես համոզված չեմ, որ Բաքուն երբեք կճանաչի Ստեփանակերտին, պաշտոնական Ստեփանակերտին, ու ես համոզված չեմ, որ Բաքուն երբեք կնստի բանակցությունների։ Հիմա խնդիրը որին է գնում, ինչ դեր է տանելու Ռուսաստանը։ Որովհետև շատ ժամանակ մենք գիտակցում ենք Բաքուն բանակցությունների անում Ռուսաստանի հետ, Ռուսաստանը խոսում է Ստեփանակերտի հետ, հետո Երևանն է տեղեկացվում ինչ է լինում։ Այսինքն դինամիկան շատ կոմպլեքս է, բարդ է։ Այդ պահին նորից եմ ասում, մինչև չհասկանանք Ռուսաստանի դիրքորոշումը, մյուս խնդիրները լուծում չի լինելու կամ շատ խոր են հասկացողությունը որ պետք է մենք ունենանք, այդ հասկացողությունը ճիշտ չեն կանալու ընկալենք։ Պարոն Կոպալյան, շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, իմ հյուրն էր Միացյալ Նահանգների Նևադայի համալսարանի քաղաքագիտության պրոֆեսոր Ներսես Կոպալյանը, մենք նրան հետ խոսում էինք Հայաստանի անվտանգային միջավայրի ձևավորման, փլուզված ճարտարապետության և նորը կառուցելու անհրաժեշտության մասին։ Կհանդիպենք։